Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման է ներկայացված Դիլիջանի միջազգային դպրոց ծրագրի շրջանակներում հարկային և մաքսային արտոնություններ տրամադրելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Նախագծի ներկայացման անհրաժեշտությունը պայմանավորված է 2013 թվականին ընդունված Դիլիջանի միջազգային դպրոց ծրագրի շրջանակներում հարկային և մաքսային արտոնություններ տրամադրելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի իրավակիրար պրակտիկայում նկատված խնդիրների լուծման անհրաժեշտությամբ։ Մասնավորապես հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ օրենքի հիմքում դրված տրամաբանությունը ենթադրում է, որ ծրագրի շրջանակներում ստեղծված շահույթը վերաներդրվելու պարագայում ազատվում է շահութարկով հարկումից։ Ընդ որում այս կարգավորման շահադրանքում օգտագործված են եզրույթներ, որոնք հատուկ են ոչ թե հարկային հաշվառման, այլ ֆինանսական, կարևոր նույնն է հաշվապահական հաշվառմանը, մասնավորապես խոսքը վերաբերում է զուտ շահույթ եզրույթին, և այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ արտոնության կիրառության նախապայման է համարվում այն, որ զուտ շահույթը մինչև հաջորդող տարվա ապրիլի 15-ը պետք է վերաներդրված լինի ծրագրի շրջանակներում, այսինքն արտոնությունը կիրառելի կլինի միայն այն մասով, որ զուտ շահույթը ներդրվել է ծրագրի շրջանակներում։ Այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ գործնականում շատ հաճախ լինում է այնպես, երբ ծրագրի շրջանակներում գործող ընկերությունները ֆինանսական կամ որ նույնն է հաշվապահական հաշվառման առումով ունենում են վնասներ, և թեև հարկային հաշվառման կանոններով ունենում են հարկվող շահույթներ, հնարավոր չի լինում ապահովել օրենքով նախատեսված նախապայմանը, այսինքն եթե չկա զուտ շահույթ, հետևաբար չկա նաև դրա որոշակի մասը, որը ներդրվել է ծրագրի շրջանակներում, ու ըստ այդմ նաև արտոնությունը կիրառելի չէ։ Այս պարագայում առաջարկվում է ավելի պարզ և բոլորի համար միատեսակ ընկալվող, ըստ այդմ նաև երկիմաստ մեկտաբանությունների պատճառ չհանդիսացող խմբագրություն, ըստ որի ծրագրի շրջանակներում ստացվող եկամուտները շահութարկով հարկման նպատակով եկամուտ չեն համարվելու, իսկ ծրագրի շրջանակներում կատարվող ծախսերը շահութարկով հարկման նպատակով ծախս չեն համարվելու։ Սա ըստ էության կստեղծի ավելի կանխատեսելի և խնդիրների ձեռք հարկային միջավայր ծրագիրն իրականացնող կազմակերպությունների համար։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է հետևյալին. այս նախորդ տարիների ընթացքում եղել են դեպքեր, երբ որ ծրագրի շրջանակներում ստեղծված ակտիվները ինչ-որ պահից դադարել են օգտագործել ծրագրի նպատակներով, այդ թվում նաև ներկայացվել են վաճառքի։ Օրինակ, կառուցվել է, ենթադրենք, որևէ շինություն, որը ի սկզբանե նախատեսված է եղել ուսանողների կամ դասախոսական անձնակազմի կեսությունը կազմակերպելու համար, բայց այնուհետ այն վաճառվել է շուկայում։ Որպեսզի արտոնությունը լինի հասցեական, առաջարկում է օրենքում ամրագրել կարգավորում, որ եթե ծրագրի շրջանակներում ստեղծված ակտիվները կվաճառվեն արդեն որպես ծրագրից դուրս իրականացվող գործարքի շրջանակներում, ապա այս մասով հարկային պարտավորությունները պետք է հաշվարկվեն հարկային օրենսդրությամբ սահմանված ընդհանուր կարգավորումների տրամաբանությամբ, այսինքն արտոնությունները այս դեպքում կիրառելի չեն լինի, ընդ որում, որպեսզի այդ ակտիվների ստեղծման նախորդ բոլոր արժեշղթայի մասնակից ընկերությունների համար չստեղծվեն չնախատեսված, այսպես վատ բացասական հարկային հետևանքներ, առաջարկվում է ամրագրել, որ անգամ եթե ծրագրում ընդգրկված որևէ կազմակերպություն իրականացում է ծրագրին չառնչվող գործարք, ապա այդ գործարքին վերաբերող կամ դրա առնչությամբ նախկինում արժեշղթայում կատարված գործակների մասով հարկային պարտավորությունների վերահաշվարկներ չեն կատարվում։ Եվ երրորդ փոփոխությունը ըստ էության արդեն տեխնիկական բնույթ կրող, պայմանավորված է նրանով, որ Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցության պայմանավորված հիմնադիր փաստաթղթերի անցումային դրույթներում ամրագրվել էր, որ մաքսատուրքի գծով արտոնությունները գործելու են մինչև 2018 թվականի հունվարի 1-ը։ Քանի որ այդ վերջնաժամկետն արդեն անցյալում է, առաջարկում է պարզապես այս օրենքի վերնագրից և ամբողջ տեքստից հեռացնել մաքսատուրքին վերաբերող կարգավորումները, որպեսզի չունենանք տարընկալումներ առաջացնող դրույթներ։ Թերևս այսքանը, նախագիծը անցել է քննարկումների բոլոր հնարավոր հարթակներով, այդ թվում
շահառու կողմին է ներգրավված եղել, կողմն է ներգրավված եղել քննարկումներում, եթե լինեն հարցեր, փորձեմ սիրով պատասխանել։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն, Պապողոսյան, կուզենայի հասկանալ արտոնությունների գինը ինչքան է կազմում, այսինքն տարվա